Պատվարժան դատարան, ես Աննա Գրիգորյան եմ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, 14 պատգամավորներից մեկը, ով այսօր ներկայացել է այստեղ երաշխավորելու Գերասիմ Վարդանյանի պատշաճ վարքագիծը։ Գերասիմ Վարդանյանը իմ կուսակցական ընկերը չէ, բայց վստահաբար իմ ընկերն է, իմ գաղափարական ընկերն է։ Եվ ես արդեն երկրորդ անգամն եմ այս միջնորդությունը ներկայացում, որպեսզի ազատության մեջ լինեմ իմ ընկերոջը, իմ գաղափարական ընկերոջը։ Եվ հետաքրքիր է, որ իր պարագայի ազատության մասին խոսել, որ խոսում ենք, պետք է փաստել, որ Գերասիմ Վարդանյանը շատ ավելի ազատ է մտքով եւ ոգով, քան բազմաթիվ մեր հայրենակիցներ, ովքեր որոշում կայացնելու պատասխանատվություն ունեն այդ հունը վարդարադատության ոլորտում։ Մեր իրավաբանները, փաստաբանները վստահաբար այս ամիսների ընթացքում ապացուցել են գործի սնանկությունն իրավական տեսանկյունից։ Բայց ակնհայտ է, որ Գերասիմ Վարդանյանը այո մի մեղք հաստատ գործել է այսօր այս իշխանությունների ղեկավարման տարիներին անվաստանյալի աթոռին նստելու համար։ Եվ այդ մեղքը սեփական կյանքը զոհասեղանին դնելն է հանում իր հայրենիքին։ Այսօր պարզվում է, որ այս իշխանությունների կառավարման օրոք այն մարդը, ով պատրաստ է սեփական կյանքը տալ հայրենիքի համար, առնվազն պետք է ակնհայտի պատասխանատվություն։ Եվ սա է այսօր, որ մենք ձեզանից ակնկալում ենք, որ փոխեք այս ընթացքը, որովհետև այսօր Սյունիքում ադրբեջանական զորքեր են կանգնած, մեր երկրի տարածքներն օկուպացված են, Արցախը գրեթե պատրաստ են արդեն իշխանությունները հանձնել են, ձեռքները լվացել են Արցախից, ընդհանրապես համաշխարհային պատերազմից 5 պակաս ենք, եւ այս համատեքստում փոքր մարդկանց փոքր քինախնդրությունները բավարարելը արդարադատության ամենևին հարիր չէ։ Եվ ես այստեղ որպես ազգային ժողովի պատգամավոր հերթական անգամ պնդում եմ եւ ասում եմ, որ երաշխավորում եմ Գերասիմ Վարդանյանի պատշաճ վարքագիծը եւ Գերասիմ Վարդանյանը առնվազն այսօր պետք է դուրս գա։ Շնորհակալ եմ։